չեմ կարողանում հասկանալ դրա համապատասխան դատարանին, որովհետև դատարանը սանկցիա կիրառելուց որոշումա, որ կարող է կիրառել փաստաբանը նկատմամբ սանկցիա, բայց խոսք տալու ժամանակ գտնումա, որ խոսքի իրանք չունի փաստաբանը, մինչև դատարանի ընդգրկվել, դատարանի կողմից ներգրավել, հա, գործով։ Ես չեմ հասկանում դրա անվանությունը դատարանի, երբ հայտարարում են, ովքեր են ներկա դատարանի դարիճում, իսկ էլ քարտուղար հայտարարում են, որ ներկա են պաշտպաններ, այսինչ, հետո պատմում, որ պաշտպան կլինի միայն այն դեպքում, երբ որ ընդհանրակարգային իսկապես կլինի այն դեպքում, երբ կներգրավեն, բայց ամեն դեպքում միջև ներգրավելու պահը, այո, մենք նախկինում նախ ընդհանրական ընթացքում եղել ենք նրա պաշտպաններ, մենք իրանք ենք հավաքվել, հետևաբար ինչի՞ մեզ հավաքվում ենք ստեղ։ Ну, ընդհանրակարգը դեռ մեծ հերթի չի հասել, հա, միայն սանկցիաներն են մեզ բաժին հասնում, մնացածը մեզ դեռ չի հասնում։ Ինչո՞ւ չգիտեմ, ինչպես էլ չեմ նայում, այս դատարանը կիրառում է սանկցիա քիչը, բայց ամենից Պապիկյանին բազմաթիվ սանկցիաներ ունի այս դատարանը։ Դուք եւ պան Պապիկյանը միասին ինչ-որ ուժ ունեիք ներկայացնում, այսինքն դուք համարում եք ներգրաված բաժին։ Ամենաառաջի դատական նիստի ժամանակ մենք երկուսս ներկայացրեցինք, եթե հիշում եք այդ ժամերի, վարկյաների, ինչքան ժամանակացած էր դատավորը, հա, մի թերթի ուսումնասիրելու վրա, ես ստորագրել եմ երկուսս, վստահաբար ինքը չի բացել ու չի կարդացել դատավորը, այդ որտեղ վերջի էջը բացել, կտեսնի դրված է երկու ստորագրություն, անկան որոշումը, որ կայացվել էր, էլի իգնոր արել, էլի մի հոգուն է պատասխանել, միայն Պապիկյանն է պատասխանել, հետեւաբար ինձ համար ես չենք իրանք չունի, որտեղ Պապիկյանն է ներգրաված չէ համարից։ Որևէ մեկ Ներսես Պողոսյան կոպիտ փաստաբանից որը մեկ էս պայն ներգրաված չի։ Չգիտեմ, չեմ պատկերացնում, ինչ դրամաբանությամբ է ուրա ուզում դարձնում, դա արդեն չի նշվում։ Միջև որ Ներսես Պողոսյանը կվերադառնա, կներգրավի եւ դատարանը չի որոշել, ես ներեմ Ներսես Պողոսյանի պաշտպանը, թե չեմ լինելու եւ ինքը թույլ է տալիս գուցե այս անգամ էլ ձեր նկատմամբ սանկցիա կիրառվի, որ լքեցիք դատական իստիքը։ Ես դրամաբանությունը դատանի չեմ հասկանում, եթե կիրառվեց, միայն պաշտպանի նկատմամբ կարող է սանկցիա կիրառվի, այսքան որ սանկցիա կիրառում են ոչ պաշտպանի նկատմամբ, ես չեմ հասկանում ինչ դրամաբանությամբ են առաջնորդվում։